Έχει έναν remote κανονάτε. Հանա ինտերեկատվեցին եւ դիտելիքի կարիք հասարակական կազմակերպությունը կազմակերպել հավաքը։ Հավաքի նպատակն է, որ դատակրնությունը արդարացնենք, քանի որ մենք միշտ մտավախություններ ունենք, որ այսպիսի դեպքերը, երբ անձնական կողմնորոշման կամ գենդերային ինքնության հիմքով են լինում ատելության հանցագործությունը, կոչվում գնում են, որովհետև պատճաս վերաբերմունք չկա թե իրավապահ մարմինների կողմից այս դեպքերը քննելու, թե պետության կողմից թույլ չտալու, փորձելու կանխարգելել կամ հասարակությանը հասկացնելու, որ բոլորս մի քաղաքացիներ ենք ու ոչ մեկի հանդեպ բռնություն չպետք է գործադրի։ Դրա համար, քանի այդ մտավախությունը ունենալով, որոշեցինք, որ մեր ձայնը հասցնենք նախազությանը, որ չփորձեն ինչ որ կերպ արդարացնել հանցագործությունը կամ ոչ արդար ճանապարհով տանել քննությունը։ Մենք ունենք նախորդ դեպքերի հետ կապված մեր զեկույցներում էլ նշված դրանց մասին, թե վերաբերմունքը առհասարակ թե ինչպես է լինում, թե գնանք ձեռ առնել հոգեբանական նվաստացումները ոստիկանությունը, որ մեզ պատմում են այդ դժուժած մարդիկ, ու ես այս երկու դեպքը հատկապես արտարոց եմ, որովհետև երկու դեպքում էլ ծանր մարմնական վնասվածք են հասել, մի դեպքում ասոցացրած ա եղել, այսինքն չի էլ իմացել, որ նույնասեռականը թե ոչ գնացել է դանակով խփել ա, իսկ այն դեպքում տունն են վառել, այսինքն լրիվ հավանականություն կա, որ այստեղ կարող լինել մարդասպանություն, որ եթե արդար չանցնի դատա քննությունը, եթե արդար չգնա, ավելի ողբերգական վիճակներին մենք կհանգենք։ Առհասարակ կալանքը որպես խափանման միջոց կիրառելը դա ծայրահեղ միջոց է համարվում մարդու իրավունքների տեսանկյունից, դա կիրառվում է ծայրահեղ դեպքերում։ Մեր դեպքում Հայաստանի Հանրապետությունում դա Եվրոպական դատարանի որոշումներով, վճիռներով եւս մի քանի անգամ ամրագրվել է, որ Հայաստանում առկա է համակարգային խնդիր, որ ցանկացած դեպքում հաշվի չեն առնվում գործի առանձնահատկությունները եւ մարդիկ կալանավորվում են, անգամ եթե չկա դրա անհրաժեշտությունը։ Այս դեպքում, երբ անձը առողջության ծանր վնաս է պատճառել դիտավորությամբ ու առանց որևէ պատճառի, առանց որևէ դրդապատճառի, այսինքն առկա է կոնկրետ այնպիսի իրավիճակ, երբ մարդը պարզապես առողջությանը ծանր վնաս է պատճառում եւ այդ անձին ազատ են արձակում, դա ոչ միայն կարող խոչընդոտել գործի քննությանը կամ խուսափել գործիքը պատասխանատվությունից, այլ նա ուղղակիորեն շարունակում է վնաս հանդիսանալ հա դժողի համար։ Thank you.